2022 թվականի հունիսի 28-ին հացադուլի 83-րդ օրը Արմենիա բժշկական կենտրոնում մահացավ 50-ամյա դատապարտյալ Արմեն Մնացականյանը։ Մահվան վկայականում բժիշկները գրել են երկկողմանի թոքաբոր։ Մնացականյանի երկարատև հացադուլի մասին հայտնի դարձավ նրա մահվանից հետո միայն։ Դեպքը տեղի ունեցավ 2020 թվականի հունվարի 1-ի լույս 2-ի գիշերը Սարի Թաղում Արմեն Մնացականյանը Սարի Թաղի բնակիչ էր, երբ որ դուրս նա եղել երեկոյան ժամին, նրան ամոտացել երևի գործի տվյալներով այնտեղ հյուր եկած անձանցից մեկը, ասել մոտնալով ասել այս դու ես, ասել ոստե ավտո տաքսի չգա, Արմենը ասել է ինչ ես ուզում էլ ինձանից, թող գնա, տուժողը մայրը հայոյել Արմենին, տեղի էր ունեցել տուժողի կողմից ցուցաբերած հակաօրինական վարքագծի արդյունքում տուժողը ստացել է ծանր մարմնական վնասվածք։ Արմեն Մնացականյանը եղուն կտրիչ փոքրիկ դանակով հարվածել է նրա մարմնի տարբեր մասերին։ Տուժողը դատարանում խոստովանել է, որ հարբած է եղել և չի հիշում դեպքի մանրամասները։ Առաջին ատյանի դատարանը Արմեն Մնացականյանին դատապարտել է 3 տարվա ազատազրկման, և քանի որ տուժողի վարքագիծը ևս հակաօրինական էր, պատիժը պայմանականորեն չի կիրառել։ Մեղադրող դատախազի վերաքննիչ բողոքից հետո, սակայն, պատիժը փոխվել է, Մնացականյանին ազատազրկել են 3 տարով։ Կալանավորել են Արմեն Մնացականյանին ապրիլի 7-ին։ Նույն օրը ինքը համաձայն չլինելով իր քրեական գործի հանգամանքների հետ հայտարարել է հացադուլ։ Ոչ այնքան ծանր փաստացի մեղադրանքի պարագայում անձը հայտնվել է քրեակատարողական հիմնարկում և անհամաձայն լինելով այդ իրավիճակի հետ և ոչ թե մեղադրանքի բունեության, այլ հենց քրեակատարողական հիմնարկում գտնվելու փաստի հետ, նա դիմել է ծայրահեղ քայլի։ Արմեն Մնացականյանի պայքարի ծայրահեղ միջոցներն ընտրած մյուս կալանավորների մասին տեղեկությունը որպես կանոն չափազանց սահմանափակ է։ Ծննդյան մահվան տարեթվեր, քրեական օրենսգրքի հոդվածը, որով մեղադրվում էր ու վերջ։ Ովքեր են, ինչ մասնագիտություն ունեն, ինչ երազանքներ ունեին փոքր ժամանակ, ինչու հանկարծ հայտնվեցին կալանավորի աթոռին, այս պատմությունները մնում են կալանավայրերի պարիսպների ներսում։ Արմեն Մնացականյանի մասին կարող էին պատմել կինը, Վարդուհի Ալեքյանը, որդիները, երկրապահ կամավորական միության նրա ընկերները, սակայն ընտանիքի անդամները հարմար չգտան խոսել իրենց հարազատի մասին։ Վերքը չափազանց խորն է, նորից վերհիշել դժոխային պատմությունը չեմ ցանկանում, և իմաստ էլ չեմ տեսնում, կորցրել եմ ոչ միայն ամուսնուս, այլ եմ մտերիմ ընկերոջս, որի հետ ամեն օր երկար զրուցում էինք տարբեր թեմաներով։ Կյանքով լեցուն էր զարգացած պատվախնդիր, ապրիլյան պատերազմի ժամանակ կամավոր մեկնել էր առաջնագիծ, սիրում էր կյանքը, սիրում էր ձիեր ու այսպիսի ավարտ, պատմում է կինը։ Վարդուհի Ալեքյանը վստահ է, Արմեն Մնացականյանը մահացավ անտարբերության պատճառով։ Ինչպես կարող է կալանավորը 3-ամից հացադուլ անել և որևէ ձևով հնարավոր չլինի կասեցնել հացադուլը։ Մենք հացադուլ իրականացնող անձի հետ իրավունք չունենք այնպիսի գործողություններ անենք, որը նրան կստիպի հացադուլից դուրս գալու։ Հացադուլանող կալանավորին բուժօգնություն չտրամադրելը, քանի դեռ նա գիտակցության մեջ է, հակասության մեջ չէ մեկ այլ կյանքի իրավունքի, որ իրավունքին է տրվում առաջնայնությունը։ Պետության պոզիտիվ պարտականությունները, պարտավորությունները հացադուլ հայտարարած անձի հանդեպ ամբողջ հացադուլի ընթացքում հիվանդին հացադուլավորին հետևելը, հսկելը, վարելն է։ Հացադուլը բողոքի արտահայտման, հա, ձայնը լսելի դարձնելու տարբերակա, օրենքով չարգելված, չսահմանափակված տեսակա, որից ազատազրկված անձի բավականին օգտվում են։ Ես չեմ պատկերացնում մի կոնվենցիա, որը կարող է նպաստել կամ իրավունք սահմանել կամ արգելել, որ մարդու կյանքը փրկելու համար չմիջամտեն։ Ծննդի ընդունումից հրաժարված կալանավորված անձանց և դատապարտյալներին հացադուլ իրականացնող անձանց պահելու պայմանների առանձնահատկությունների մասին կառավարության որոշման մեջ նշվում է։
հացադուլ իրականացնող անձի գիտակցության մթագնման կամ կորստի, ինչպես նաև կոմայի մեջ ընկնելու դեպքում վերջինիս առանց իր համաձայնության տրամադրվում է անհրաժեշտ բժշկական օգնություն և սպասարկում միայն կյանքին սպառնացող վտանգի, ինչպես նաև շրջապատի համար վտանգ ներկայացնող հիվանդությունների դեպքում, բժշկի պատճառաբանված գրավոր եզրակացության հիման վրա։ Բժշկական օգնությունը և սպասարկումը պետք է իրականացվեն մարդկային արժանապատվությունը չնվաստացնող պայմաններում, պահպանելով հացադուլ իրականացնող անձի հիմնական իրավունքները և ազատությունները։ Մեր մասնագետները, բժիշկները հստակ պետք է որոշում կայացնեն։ Անձը գիտակցաբար է որոշումը շարունակում պահպանել ամեն օր։ Պետք է հասկանալ, արդյոք իր որոշումները գիտակցված են։ Ցավոք սրտի շատ հաճախ արտոնագրում ենք, որ նման ծայրահեղ քայլերի դիմաց անձին հրաժարվում են նաև բժշկական օգնությունից։ Ապրիլի 15-ից 24-ը Արմեն Մնացականյանը կնոջ վկայությամբ նաև ջրադուլ էր հայտարարել։ Արմավիր քրեակատարողական հիմնարկում, որտեղ գտնվում էր կալանավորը, կնքել են ջրի ծորակը։ Սա համակարգային լուրջ խնդիր է, որն արձանագրել է նաև ՄԻՊ գրասենյակը։ Հիմնականում արձանագրել ենք դեպքեր, եւ անձը հրաժարվում է ջրից, որպես բողոքի նշան, փակվում են այդ խցի ծորակը, ջրի ծորակը, եւ անձը կենցաղային կարիքները հոգալու համար նույնիսկ ջրի հասանելիություն չկա։ Ծայրահեղ քայլերի դիմաց կալանավորների հետ հոգեբանների աշխատանքը չափազանց կարևոր է։ Որակյալ մասնագետի աշխատանքը կալանավորի հետ կարող է շրջադարձային լինել ծայրահեղ քայլերից հրաժարվելու ու պայքարի այլ առողջության ու կյանքի համար պակաս վտանգավոր ճանապարհ ընտրելու առումով։ Այդքան էլ կատակ բան չի, եւ նրա հետ եթե պատշաճ աշխատանք կատարվել, կարծում եմ, որ նա կարող է դադարեցնել այդ հացադուլը։ Չունենք այնպիսի հոգեբանների թվաքանակ, որոնք որ կարող ենք ասել, որ լիովին բավարարում են ազատությունից զրկված անձն հետ լիարժեք եւ բազմակողմանի բազմաբովանդակալից աշխատանքի համար, եւ այդ պատճառով մեր հիմնական հոգեբանների ռեսուրսը ավելի խոցելի խմբերի հետ աշխատանքն է։ Դրանք են հացադուլ իրականացնող անձի, ինքնասպանություն, ինքնավնասում, ինքնասպանության փորձ կատարած անձին։ Պետությունը բավարար չի ապահովում հոգեբանական աջակցությունը քրեակատարողական հիմնարկներում, եւ օրինակ ծանրաբեռնվածություն, բավական մեծ ծանրաբեռնվածություն ունեցող քրեակատարողական հիմնարկներում, որոնք օրինակ Արմավիր քրեակատարողական հիմնարկն են ու Վարոշեն քրեակատարողական հիմնարկն են, ունեն շատ սահմանափակ թվով հոգեբաններ։ Շատ կարևոր է դիտարկել իրավական աշխատանքների բնույթը, թե կոնկրետ քրեական գործերի հետ կապված որքանով մանրամասն եւ որքանով առարկայական բացատրված է անձին, թե պայքարի ինչ մեթոդներ կան քրեական գործի հետ կապված, որը հետագայում չազդի իր առողջության, իր քայլերի վրա, եւ անձը մոտավորապես պատկերացնի, թե ինչ սպեկտրով կարող է ներազդել այդ քրեական գործին դա։ Հոգեբանական բժշկական ծառայությունների մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքն արդյունք չեն տվել։ Եվ ես չմաշտեմ, կոնկրետ ամսաթիվ կարող եմ նույնիսկ ասել, թե երբ ենք տեղափոխել 07-06-ին, տեղափոխվում է Արմենիա բժշկական կենտրոն։ Այդ օրն էլ հրաժարվում Արմենիայում գտնվելուց, էլի դուրս է գալիս, որից հետո կրկին 12-06-ին բավականին ծանր վիճակով էլի տեղափոխվել Արմենիա բժշկական կենտրոն, որտեղ 12-06-ից մինչև 28-06-22 թվական ինքը գտնվել է Արմենիա բժշկական կենտրոնում, ու էլի մինչև վերջի պահը գիտակցությունը տեղն է եղել, հրաժարվել է բուժօգնությունից, ու ամսի 28-ին արձանագրվել է կենսաբանական մահը։ Արմեն Մնացականյանը մահացավ 83 օր հացադուլից հետո։ Այնուամենայնիվ, ինչու են կալանավորները դիմում նման ծայրահեղ միջոցների՝ ինքնավնասում, հացադուլ, ինքնասպանության փորձ, ինքնասպանություն։ Գիտեք, որքան էլ որ պետությունը խոսում է, փորձում է սենց ասած շակերտների մեջ այնպես անել, որ կալանավայրում անձը փորձի գտնվել նորմալ իրավիճակում, բայց միևնույն է, կալանավորի հետ վերաբերվում են որպես երկրորդական, երրորդական անձի։ Այսինքն կալանավորա թող սպասի, կալանավորա թող դիմանա, կալանավորա թող չանել, չնստեր, գնար իրա բուժումը ստանար, եւ այլն։
Մեր կարգախոսը ազատազրկված անձը պետք է ստանա ազատության մեջ գտնվելուն հավասարազոր բժշկական օգնություն։ Որևէ ձևով ազատազրկված անձի կարգավիճակը չպետք է խաթարվի, առողջության պահպանության իրավունքը չպետք է խաթարվի միայն նրա համար, որ ինքը ազատազրկված է։ Իրականում որպես կոնկրետ դատապարտյալների նման վերաբերմունք չկա, բայց խտրականություն դրսևորվում է տարբեր խոցելի խմբերի նկատմամբ, օրինակ առողջական ծանր խնդիրներ ունեցողների, միավոր ապրող մարդկանց կամ ԼԳԲԹ անձանց նկատմամբ։ Լինում են նաև խտրականության դրսևորումներ այն անձանց նկատմամբ, ովքեր օրինակ չեն ենթարկվում ներքին մշակույթին, որի դեմ իհարկե պետությունը հայտարարված պայքար է մղում։ Քրեակատարողական հիմնարկներում դատապարտյալների կողմից պայքարի ծայրահեղ միջոցների դիմելու վիճակագրությունը ստիպում է արձանագրել. Խնդիրը համակարգային է, լուծումները ոչ արդյունավետ։ ՄԻՊ գրասենյակն արձանագրել է համակարգային լուծում պահանջող մի քանի խնդիր։ Հիմնական պատճառները դրանք անհամաձայնություններն են իրենց կալանքի որոշման հետ, դատավճիռի հետ, բայց նաև մեծ տեղ է գրավում բժշկական օգնության և սպասարկման ոչ պատշաճ կազմակերպում է իրենց գնահատմամբ։ Կան դեպքեր, որ հացադուլ իրականացնող անձը բարձրացնում է այնպիսի հարցեր, որոնք որ քրեակատարական հիմնարկի կամ արդարադատության նախարարության լուծելի սահմաններում չեն։ Այսինքն անձը բարձրացնում է քրեական վարույթն իրականացնող մարմնի հետ կապված որոշակի չգիտեմ, իրեն առաջադրված մեղադրանքի հետ կապված հարցերը բարձրացնում, դատավճիռի չափի հետ կապված հարցերը բարձրացնում։ Այն պայմանները չեն Հայաստանի Հանրապետության քրեակատարական հիմնարկներում, ինչպիսին պիտի հա նորմալ կենսապայմանները ասել մի քիչ դժվար առնակ նպարաշեն քրեակատարողական հիմնարկի համար։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի համար ճիշտ նկատեցիք, օտապահության խնդիր կա։ Այս պահին ունենք հոգեբուժների բացակայության խնդիր։ Սյունիքի մարզ ընդամենը 1 հոգեբուժ ունի, հիմա չգիտեմ նույնիսկ այդ մեկն էլ կա, թե չէ 87-88 տարեկան, ամբողջ Սյունիքի մարզում այդ մի հոգեբուժն է։ Կառավարությունը 2019 թվականին հաստատել է Հայաստանի Հանրապետության քրեակատարողական և պրոբացիայի ոլորտի 2019-2023 թվականների ռազմավարությունը։ Ռազմավարության նպատակներ են հրճակվել նաև պատժողական քաղաքականությունից անցումը վերականգնողական արդարադատությանը, կարևորվել են քրեական պատիժների ոլորտում վերականգնողական արդարադատության սկզբունքների արմատավորումը, պատժի նպատակների արդյունավետ իրացումը։ Մեկուսացումն է պատժախցային կորպուսը։ Այսինքն գրեթե բոլոր հաստատություններում, քրեակատարական հիմնարկներում անձին կերպ հայտարարում են հացադուլ, նրանք տեղափոխվում են պատժախցային մասնաշենք։ Եվ շատ դեպքերում այդ մասնաշենքերում խցերում բացակայում է սանհանգույցը և ջրի ծորակը։ Մենք հանդիպում ենք դեպքերի, երբ անձի հետ համաձայնություն է այսպես կնքվում, չակերտավոր ասած, որ երբ նա դադարեցնի հացադուլը, նա կտեղափոխվի դատապարտյալների հիվանդանոց, բժշկական օգնությունը չպետք է կախված լինի որևէ առաջարկվող գործերից։ Եթե անձը ունի բժշկական օգնության կարիք, առավելևս ստացիոնար բժշկական օգնության կարիք, դա պետք է լինի առանց նախապայմանների եւ առանց որևէ պայմանավորության։ Վիճակագրությունը սակայն վկայում է, քրեակատարողական և պրոբացիայի ոլորտի բարեփոխումները դեռևս լուրջ արդյունքներ չեն գրանցել։ Ըստ քրեակատարողական հիմնարկներում դիտորդական խմբի 2022 թվականի զեկույցի 2022 թվականի առաջին կիսամյակում Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում արձանագրվել է մահվան 7, ինքնասպանության 2, ինքնավնասման 239 դեպք։ Համակարգային որ լուծումները կարող են էականորեն նվազեցնել քրեակատարողական հիմնարկներում ինքնավնասումների վիճակագրությունը։ Իրականում առաջին հարցը, որը շատ կարևոր է, որպեսի համակարգային լուծում ստանա, դա կալանավորման այդպիսի համատարած կամ մեծի մասամբ կալանավորումը չկիրառելն է որպես խափանման միջոց, առնվազն այն հոդվածներով, որոնք այդքան ծանր չեն եւ այդքան խնդրահարույց չեն, որպեսի անձը վնաս պատճառի հասարակությանը կամ վտանգավորության աստիճան այնքան բարձր լինի, որ նա պետք է իզոլացվի, հնարավոր է փոփոխություններ կատարել և տարբեր մեթոդներով այդ պատիժը նակրի դրսում, հանրային աշխատանքներ կատարելով կամ որոշակի ֆինանսական փոխհատուցումներ տալով պետության։
բարելավելն է նախ առաջինը բոլոր քրեական հիմնարկներում պահման պայմանները։ Տարվա այս եղանակին, ամառվա եղանակին ավելի շատ է, հա, համավիրում խնդրահարույց հարց, երբ օդափոխության համակարգ կարեստական չկա, անձին խցային պայմաններում երկարատև պահելուց դժվարություններ ունեն, առավել ևս երբ քրոնիկ հիվանդությամբ են տարապում։ Տեղորայքի տրամադրման հետ կապված ունեցել ենք հացադուլ, որ իրեն չեն տրամադրվել անդրաժեշտ դեղորայք, անձը հայտարարել է հացադուլ։ Քրեական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ի արսենալում այդ դեղը չկա եւ պետք է գնումներով այդ դեղորայքը ձեռք բերել, հա, ժամանակատար է, իսկ մարդին ազատություն զրկված անձին այդ պահին է անհրաժեշտ։ Մենք առաջարկում ենք, որ վերանայել դեղորայքի գնման ընթացակարգը։ Երբ մենք հանդիպում ենք, տեսակցում ենք անձանց հետ, նրանք ասում են, ընդունում եմ, որ լավ բան չեմ արել, բայց ես կարող եմ դա, օրինակ, պետությանը վերադարձնել տարբեր միջոցներով։ Ես կարող եմ մի քանի տարի շարունակ աշխատել եւ իմ ֆինանսական բոլոր եկամուտները փոխանցել տուժողին։ Ես կարող եմ պետությանը փոխհատուցել տարբեր մեթոդներով, հանրային աշխատանքով եւ այլ տարբեր մեթոդներով, բայց չգտնվել այստեղ փակի տակ մեկ ինձ համար վնաս եւ իմ ընտանիքի համար վնաս պատճառելով եւ լինելով բեր պետության վրա։